Հայ նշանավոր գեղանկարիչ նախորդ տարի երկրորդ կեսի հայ կերպարվեստի ամենավառ ներկայացուցիչներից մեկի Մինաս Ավետիսյանի հայտնի որմնանկարներից մեկը Հայաստանը գտնվում է Շիրակի մարզի Վահրամաբերդ գյուղի մշակույթի տան նախասրահում։ Այն ընդգրկված է Վահրամաբերդի պատմության և մշակույթի անշարժ հուշարձաների ցանկում։ Հայաստան որմնանկարը Մինաս Ավետիսյանը ստեղծել է 1973 թվականին Գաջի կրային սվաղի հիմքի վրա։ 1988 թվականի երկրաշարժից հետո շենքն ավերվել է, սակայն Մինասի որմնանկարով պատը պահպանվել է։ Որմնանկարը 1988 թվականի երկրաշարժից հետո մինչև 2010 թվականի սկիզբ գտնվել է բաց երկնքի տակ, փայտե պատնեշի մեջ։ Որմնանկարը ոչնչացումից փրկելու նպատակով նախորդ կառավարության որոշմամբ և պետական միջոցներով կառուցվել է մշակույթի տուն, Հայաստան որմնանկարը թողնելով կառույցի ներսում։ Վահրամաբերդի մշակույթի տան կառուցման ծրագրով Հայաստան որմնանկարը ներառվել է նորակառույց շենքում։ Այն Մինաս Ավետիսյանի միակ ստեղծագործություն է, որը վերականգնվել է տեղում, առանց տեղափոխման։ Վնասված մեծ հատվածը վերականգնել հաջողվել է որմնանկարի պահպանված լուսանկարներով, պահպանելով բնօրինակի գունային երանգները։ Մինասը իր որմնանկարները ստեղծել է 1970-ից 74 թվականներին Երևանում, Գյումրիում, Վահրամաբերդ գյուղում։ Նրա Ջուլհակուհի ներվորմնանկարը, որը ստեղծվել է 1970 թվականին, այժմ գտնվում է Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ 2010 թվականի հունիսից իտալացի մասնագետների օգնությամբ սկսվում են Խաչքարի մոտ և հանդիպում որմնանկարների տեղափոխումը և վերականգնումը Գյումրիի էլեկտրատեխնիկական գործարանի ճաշարանից։ Նոյեմբերին այդ որմնանկարները տեղափոխվում են Հայաստանի Հանրապետության կառավարության շենք։ Մինաս Ավետիսյանի որմնանկարների մեծ մասը գտնվում է Շիրակի մարզի արդյունաբերական ձեռնարկությունների շենքերում։ Երկրաշարժից հետո շենքերը վնասվել են, իսկ այնտեղ պահպանված որմնանկարների մի մասը գտնվում է անմխիթար վիճակում։ Մեծանուն գեղանկարիչն անդրադարձել է նկարչության բոլոր ոլորտներին՝ գեղանկարչություն, գրաֆիկա, որմնանկարչություն, բեմանկարչություն և այլն։